այն հատվածը, որը նշում է, որ անվտանգային առումով իր կա, առանց որևէ փոխդոտի, ես Երտիկին Հովսեփյանը գնացել եմ հետ, բայց որևէ բան բացառել այսօր իհարկե դժվար է։ Այնուամենայնիվ ես ուզում եմ ասել, որ մեր հանդիպումները նաև ռուս խաղաղապահների հետ և հրամանատարության հետ ճշգրտվել են խաղաղապահների ուժերի տեղակայման հատվածները։ Եվ այս գործընթացը նախնական պայմանավորվածության համաձայն է լինում, այնպես չէ, որ ռուս խաղաղապահները ցանկացած տեղում կարող են ունենալ գնակետ։ Եվ այնուամենայնիվ ես հասկանում եմ բոլորի մոտեցումները, թե արդյոք անվտանգ է վերջերով երթևեկել, արդյոք կարող է որևէ խնդիր առաջանալ։ Ես միանգամայն կարող եմ վստահեցնել, որ գործընթացը, ինչպես դուք նշեցիք, վերահսկելի չէ, ոչ վերահսկելի է, բայց մենք պետք է ողջամիտ կասկածներ ունենանք և զգողությունը որևէ պարագայում չկորցնենք։ Կարծում եմ սա ամենաճիշտ դիտորոշումը կարող է լինել։ Այն հատվածները, որտեղ որ մենք գնացել ենք, մեզ շատերը զգուշացնում էին, որ անվտանգ չի և մի գնացեք, մասնավորապես երկու կին ուղղակի ելնում և գնում այս հատվածները, և այն աղմուկը, որը բարձրացրել է Շիրակի մարզի կամավորական խմբի կողմից, կամ չգիտեմ, արդեն դրսում էր այդ աղմուկը, կարող էր մեզ փաստել, որ իրապես կա լուրջ խնդիր և չպետք է գնալ։ Բայց անկեղծ ասած, պատկերացնելով և վերլուծելով այդ աղմուկի ամբողջական արհեստածին և մի շարք այսպես հանգամանքներով պայմանավորված լինելը, առանց Խոչընդոտի, մենք ասել ենք այդ գյուղեր, իդեպ ասեմ, գյուղերը բավականին դժվարամարչելի էր մեքենաների բարձրանալու համար, և խնդրել եմ անգամ սպայական կազմից մեքենա տրամադրեն, որ ոնց բարձրանանք վերև, և վստահեցնում եմ, որ որևէ վտանգ մեր դեպքում մենք չենք տեսել, և ավելին ասեմ, իրենց ներկայացնելով էլ նույնպես չկա։ Եվ մնացած առումներով, եթե մենք ասենք, որ բացարձակ անվտանգ է և այլն, ասենք, որ Բերդով քաղաքում հենց տեղակայված է ռուսական զորքը, ըստ տրամաբանության, ըստ պայմանավորվածության, իրենք պետք է ապահովեն բնակիչների խաղաղ անվտանգությունը հասարակ և խաղաղությունը այդտեղ, բայց այն վախը, որը որ բնական է պետք է լինի ադրբեջանական զորքի Բերդով քաղաքով անցնելուց, դա կարծում եմ երկար ժամանակ դեռ կպատպանվի, և նորմալ է, որ պետք է զգոն լինեն և ուշադրի լինեն։ Եվ ինչու չէ նաև համագործակցեն խաղաղապաների հետ, որովհետև այն ամենայնիվ մարդիկ, ովքեր խաղաղ պայմաններում իրենց տանը հանգիստ ապրել են, և այսօր մի մեծ կարգավիճակ է փոխվել, որտեղ իրենք չեն կարող ուղղակի չվախենան, չեն կարող ուղղակի չանհանգստանան, և անընդհատ այս հարցերը բարձրաձայն են։ Ճանապարհահատված ամբողջությամբ մինչև Ստեփանակերտ գնալը, մի քանի տեղակայված հենակետեր կան խաղաղապահների և նաև մեր կողմից, վերահսկում է ամբողջությամբ, բայց միևնույն ժամանակ չես կարող բացարձակ երաշխիքներ տաս, որ տեղաշարժեր չեն լինելու, որը կարող է լավի մտնել օգտագործածը։ Տեսեք, դուք մի կողմից ասում եք, որ անվտանգ գնացել եկել եք և որևէ խնդիր չի եղել ձեր հետ կապված, մարդիկ ազատ տեղաշարժվում են առանց Խոչընդոտի։ Մյուս կողմից էլ այդ նույն ադրբեջանական զինուժը առանց Խոչընդոտի քաղաքացիական անձանց ու զինվորականների է գերեվարում։ Միացայեմ ուզում հասկանալ, ինչպես է դա տեղի ունենում։ Երկրորդը, դուք էլի խոսում եք ձեր գրառումներում, էլ Տիկին Հովսեփյան ասում եք, որ խաղաղապահները տեղակայված են, անհանգստանալու խնդիր չկա, պաշտոնական հաղորդագրություններ ենք տեսնում, բայց միևնույն ժամանակ այդ նույն տարածքի բնակիչները անդադար դժգոհում են մեր հետ զրույցներում տարբեր մարդիկ, որ փաստացի պետական իշխանություն չկա, թե Սյունիքում, ընդհանրապես եմ ասում, թե նաև Արցախի հատվածում, որ բանակցի ադրբեջանական կողմի հետ կամ ռուս խաղաղապահների հետ ամբողջ բեռը մնացել է տեղի համայնքապետերի կամ, չգիտեմ, քիչ թե շատ պաշտոն զբաղեցնող անձանց ուսերին, և պետությունը փաստացի ներկայացված չէ այդ տարածքներում, և իրենք իրենց անվտանգ չեն զգում։ Thank you.
տարածքը ֆիքսում ուղղենք որպես հայկական։ Թե ադրբեջանական ուժերի կողմից ինչ մոտեցում է եղել, որի պատճառով տղաները գերեվարվել են, ես կդժվարանեմ ասել, ինչ գործընթացներ են եղել, որտեղ կարծում եմ, որ սա քննության առիթ է։ Ինչ վերաբերում է Սյունիքի դեպքերին և մասնավորապես Կապան Դավիթ բեկ հատվածին, այդ 21 կիլոմետր ճանապարհային հատվածը, այստեղ հետևյալ մոտեցումը կա, որ տվյալ ճանապարհային հատվածը վերահսկվելու է ռուս խաղաղապահների կողմից, այսինքն ռուս խաղաղապահները այս ճանապարհային հատվածում վերահսկելու են անվտանգությունը, դրանից հետո մեր կողմից սահմանապահ ուժերը իրականացնելու են դիտարկում։ Սահմանապահ ուժերի դիտարկում արդեն տեղակայված են լինելու հայկական զինված ուժերը։